Հայաստանում շարունակվում է սուրշնչառական վարակներով հիվանդացության ակտիվ շրջանը։ Սուրշնչառական վարակներով և գրիպով չհիվանդանալու, ինչպես նաև բարդություններից խուսափելու միակ բանալին պատվաստվելն է սեզոնային գրիպի դեմ, որից շատերը ուղղակիորեն խուսափում են, հենվելով տարածված միֆերի վրա։ Ինչպես օրինակ, եթե ես հակաբիոտիկներ եմ ընդունում, ես չեմ կարող գրիպի պատվաստանյութ ստանալ։ Իրականում, հակաբիոտիկների ընդունումը գրիպի պատվաստումը բաց թողնելու պատճառ չէ, եթե չեք ջերմում։ Կամ հաջորդ միֆը՝ գրիպի պատվաստանյութը գրիպ է առաջացնում։ Իրականում, պատվաստանյութն օգնում է ձեր օրգանիզմին ունենալ անկալություն առանց ձեզ վարակելու։ Եվ թերևս ամենատարածված միֆը՝ ավելի լավ է հիվանդանամ, քան պատվաստվեմ։ Իրականում, գրիպը լուրջ հիվանդություն է, հատկապես որոշակի ռիսկային խմբերի համար՝ հղիներ, երեխաներ, տարեցներ, քրոնիկ հիվանդություն ունեցող մարդիկ։ Պատվաստումը գրիպից պաշտպանվելու ամենաանվտանգ միջոցն է։ Պատվաստումների հետ կապված միֆերի, այժմ հանրապետությունում շրջանառվող սուրշնչառական վարակների դեմ գրագետ պայքարի մասին ենք բժշկի մոտ զրուցել հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի իմունականխարգելման վարչության պետ Սվետլանա Գրիգորյանի հետ։ Շնորհակալություն նախհրավերի համար, շատ կարևոր հարց է եւ ակտուալ հարց է։ Նշեմ, որ ներկայում ճիշտ նշեցիք, սուրշնչառական վարակներով պայմանավորված հիվանդացության ակտիվություն է դիտարկում, որը բնորոշ է տվյալ սեզոնին, եւ այս սեզոնին մեր կողմից իրականացված լաբորատոր հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ շրջանառում է ինչպես գրիպի հարուցիչ տեսակի H3N2-ը, այնպես էլ այլ սուրշնչառական վարակների հարուցիչներ, օրինակ բոկավիրուս, ռինովիրուս եւ այլն։ Եվ այս առումով կարևորն այն է, որ գրիպի առումով ունենք արդյունավետ կանխարգելիչ միջոց, դա պատվաստումն է։ Հայաստանի Հանրապետությունում դեռևս 25 թվականի սեպտեմբերի 8-ից ամբողջ հանրապետությունում առկա է տվյալ սեզոնի համար նախատեսված քառավալենտ սեզոնային գրիպի դեմ պատվաստանյութ։ Ինչ է նշանակում քառավալենտ, որ պատվաստանյութի բաղադրության մեջ ներառված է գրիպի 4 ենթատեսակ, հետևաբար պաշտպանում է գրիպի առնվազն այս 4 ենթատեսակներից 2A ենթատեսակ, որոնցից մեկը H3N2-ն է, որը ներկայում շրջանառում է հանրապետությունում, մյուսը H1N1-ն է եւ 2B ենթատեսակ։ Հետևաբար պատվաստվելով սեզոնային գրիպի դեմ առնվազն այս 4 ենթատեսակներից պաշտպանված ենք լինում։ Իհարկե դա չի նշանակում, որ բնակչության մեջ կա այսպիսի կարծրատիպ, որ պատվաստվեցինք, բայց բոլոր վիրուսներից չպաշտպանվեցինք։ Այդպես չի կարող լինել, քանի որ պատվաստանյութը նախատեսված է տվյալ հարուցիչի կանխարգելելու համար։ Հետևաբար պատվաստվելով չեն կարող կանխարգելել ներկայում շրջանառող այլ հարուցիչներ, օրինակ ինչպիսին բոկավիրուսն է, կամ ադենովիրուսն է, կամ ռինովիրուսն է, այսինքն պատվաստում ենք եւ կանխարգելում ենք սեզոնային գրիպը։ Բժշկուհի, բայց մենք գիտենք, որ պատվաստումների հետ կապված, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում կան որոշակի անվստահություն, ինչ է անում Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այդ անվստահության, մտածածին անվստահության իրականում շղթան կոտրի։ Իհարկե, առաջին հերթին դա իրազեկումն է։ Բնակչության լայնածավալ իրազեկումը գործընթացի ցանկացած փուլում։ Գրիպի պատվաստումների վերաբերյալ իրազեկումը դեռ սկսվել է սեզոնից բավական առաջ։ Այսինքն մինչև պատվաստանյութի ներկրումը հանրապետություն արդեն իրականացվում էին իրազեկման աշխատանքներ։ Իրազեկման աշխատանքներ ինչպես ամբողջ բնակչության համար, այնպես էլ թիրախային յուրաքանչյուր ռիսկի խմբի համար։ Նշեմ, որ սեզոնային գրիպի պատվաստումների առումով ռիսկի խումբ են հանդիսանում 6 ամսականից 5 տարեկան երեխաները, հղիները, ուղեկցող հիվանդություններ ունեցող անձինք, 65 տարեկանից բարձր տարիքի անձինք, բուժաշխատողները, փակ կազմակերպությունների սոցիալական խնամքի կենտրոնների, ինչպես շահառուները, այնպես էլ աշխատակիցները, եւ իհարկե զինծառայողները, զորակոչի ենթակա անձինք։ Այսինքն իրազեկումը բոլոր ուղղություններով տարվում է։ Մյուս բաղադրիչը իրազեկման դա բուժաշխատողների պարբերաբար իրականացվող դասընթացներն են, որպեսզի յուրաքանչյուր բուժաշխատող էլ իր հաղորդակցության հմտությունները բարելավի եւ ավելի վստահ լինի բնակչության հետ հաղորդակցության գործընթացում։ Հետևաբար ցանկացած միֆ, ապա տեղեկատվության արձագանքելու համար հիմնական գործիքը իհարկե
իրազեկումն է եւ կրթումն է։ Առավել եւս, որ մենք տեսնում ենք հենց բժիշկներն են առաջին իրենց օրինակով ցույց տալիս, թե որքանով է արդյունավետ եւ ըստ էության անվտանգ պատվաստումը։ Բժշկուի անդրադառնալով պատվաստումների թեմային, այ շատ հաճախ հատկապես այս սեզոնի շրջանում նշում են, որ դե արդեն վարակվել ենք, ել ինչ իմաստ ունի պատվաստվելը։ Այս մասով կուզենամ ձեր մասնագիտական դիտարկումը։ Շատ էլի ճիշտ նկատառում, որ շատերը նշում են, որ պատվաստվեցին, հետո հիվանդացան կամ արդեն հիվանդացել են, ինչ նպատակ ունի պատվաստվելը։ Նշեմ, ի սկզբանե իմ խոսքում նշել էի, որ ներկայում արկա պատվաստանյութը քառավալենտ սեզոնային գրիպի դեմ պատվաստանյութ է։ Հետևաբար նշանակում է պաշտպանում է գրիպի 4 ենթատեսակներից, այլ սուր շնչառական վարակներից գրիպի պատվաստանյութը չի պաշտպանում։ Չի պաշտպանում ադենովիրուսից, որը շրջանառում է, ռինովիրուսից, որը շրջանառում է, բոկավիրուսից, որը կարող է շրջանառել, կամ կորոնավիրուսային հիվանդությունից, այսինքն գրիպի պատվաստանյութը սպეციფիկ կանխարգելում է, պաշտպանում է գրիպի հարուցիչներից։ Հետևաբար պատվաստվելով եւ դրանից հետո հիվանդանալով դեռ փաստ չէ, որ հիվանդացել են գրիպի հարուցիչով։ Հետևաբար, որպեսզի տարբերակենք ինչ վիրուս է մեր մոտ, պետք է լաբորատոր հետազոտություն, որտեղ կլինիկական արտահայտությունները հիմնականում ընդհանուր են եւ բնորոշ են բոլոր սուր շնչառական վարակներին։ Բժշկուի անդրադառնանք այդ ճակերտավոր այդքան վախենալու պատվաստումների գործընթացին, շատ հաճախ յուրաքանչյուր օրգանիզմ բնականաբար յուրովի է ընկալում պատվաստանյութը, ինչքանով է այն անվտանգ, ինչ հետևանքներով է հղի, այդ մասին եւս խոսենք, հա։ Իհարկե։ Պատվաստումների իրականացման գործընթացում շատ կարևոր է նաև հակացուցումների եւ հետպատվաստումային երևույթների ճիշտ կառավարումը, որը նույնպես շատ կարևոր է եւ բուժաշխատողի կարևոր պարտականություններից մեկն է։ Պատվաստումից առաջ իհարկե պետք է դիտարկել անձի առողջական վիճակը, բացահայտելու հակացուցումների առկայությունը կամ բացակայությունը։ Նշեմ, որ հակացուցումները շատ քիչ են, շատ հազվադեպ են, բայց այնուամենայնիվ, որպեսզի բացառենք եւ բացառենք նաև հաջորդիվ ապատեղեկատվությունը, իհարկե պետք է տվյալ պահին գնահատել անձի առողջական վիճակը եւ եթե անձը գործնականում առողջ է, չունի որևէ խանգարող հանգամանք, նշեմ նաև, որ նույնիսկ քրոնիկ հիվանդները եւ հետ ցուցված է իրենց համար, իրենց այսպես ասած պահպանողական թերապիայի բուժման ֆոնի ընթացքում կարող են պատվաստվել, դա հակացուցում չի, հակացուցումը միայն որևէ հիվանդության սրացումը կամ ցանկացած սուր պրոցես, սուր հիվանդություն։ Հաջորդիվ արդեն պատվաստումից հետո դիտարկում ենք հետպատվաստումային շրջանը եւ ցանկացած երևույթ բուժաշխատողը պետք է կարողանա նույնպես կառավարել, դա կլինի տեղային, թեթև թե ընդհանուր երևույթներ։ Տեղային երևույթներից կարող է լինել ներարկման տեղի ցավոտություն, կարմրություն, որոշակի այտուց, անհարմարություն, ընդհանուր երևույթներից կարող է լինել մկանային ցավ, գլխացավ, ընդհանուր թուլություն, ջերմություն, բայց այս երևույթները նույնպես շատ հազվադեպ են դիտվում։ Իսկ որքան է տևում այդ երևույթները։ 1-2 օր եւ առանց որոշակի սպეციფիկ բուժման անցնում։ Հետևաբար այս անհարմարավետ իրավիճակը նույնպես կարճատև է եւ շատ առանց որոշակի բուժման կարճատև է անցնում է։ Կարևորը ապահովում է հետագայում առավել բարդություններից։ Այո, կանխարգելում ենք այնպիսի ծանր հիվանդություն, ինչպիսին սեզոնային գրիպն է։ Բժշկուի, ինչպես զրույցի սկզբում նշեցի, մենք տեսնում ենք, որ բժիշկները իրենց օրինակով, անգամ առողջապահության նախարարը եւ այլ պատասխանատու պաշտոնյաներ իրենց օրինակով գնում են, պատվաստվում են, դա ցուցադրվում է, որ դա անվտանգ է, որևէ խնդիր, շատ միֆեր կան տարածված, որ դա բերում է անպտղության, չգիտեմ այլ եւ այլ սարսափելի, այսպես ասած, հիվանդությունների։ Հարցս հետեւյալն է, այն ամեն ինչ, որ կատարվում է, հա, այս գործընթացը, իրազեկման գործընթացը, ինչ արդյունքների է հասցրել։ Մի շատ կարևոր հարց եք շոշափում, նշեմ, որ յուրաքանչյուր տարի մենք դիտում ենք, այսպես ասած, պատվաստումների պահանջարկի բարձրացում բնակչության շրջանում։ Կոնկրետ օրինակով նշեմ, եթե համեմատում ենք այս տարվա նույն ժամանակահատվածում իրականացված պատվաստումները, արդեն դեկտեմբերի
5-ի դրությամբ իրականացվել ամբողջ հանրապետությունում մոտ 160,000 տեղաչափ պատվաստում սեզոնային գրիպի։ Եթե համեմատում ենք անցյալ տարվա նույն ժամանակահատվածի հետ, անցյալ տարի նույն ժամանակահատվածում մոտ 115,000 տեղաչափ պատվաստում էր իրականացվել։ Հետևաբար, այս նույն ժամանակահատվածում մոտ 45,000 անձ ավել է պատվաստվել։ Հետևաբար 45,000 անձ ավելի է վստահել պատվաստումներին եւ դիմել է պատվաստման։ Եվ հույս ունենք այս պահանջարկի բարձրացման միտումները տարեստարի կավելանան եւ այստեղ շատ կարեւոր է հենց ռիսկի խմբերի պատվաստումը, որովհետեւ հիվանդությունը առավել ծանր է ընթանում սեզոնային գրիպը հենց ռիսկի խմբերում։ Այն անձինք, ովքեր ունեն ուղեկցող հիվանդություններ, օրինակ սիրտանոթային խնդիրներ ունեն շնչառական համակարգի հիվանդություններ, էնդոկրին համակարգի հիվանդություններ, օրինակ ինչպիսին շաքարային դիաբետն է եւ այլ խնդիրներ կապված էնդոկրին համակարգի հետ, ունեն նյարդային համակարգի խնդիրներ, այսինքն ուղեկցող հիվանդություններ անձինք առաջնահերթ պետք է պատվաստվեն։ Առաջնահերթ պետք է պատվաստվեն 65 տարեկանից բարձր տարիքի անձինք, որովհետեւ հենց այս խմբում է առավել ծանր ընթանում հիվանդությունը։ Ռիսկի խումբ է նաեւ հղիները, հետեւաբար հղիներին պատվաստելով պաշտպանում ենք ինչպես հղիներին ամբողջ հղիության ընթացքում եւ պատվաստումը ցուցված է ցանկացած ժամանակահատվածում հղիության, այնպես էլ նորածնին ծնվելուց հետո մինչև 6 ամսական ժամանակահատվածը։ Հետևաբար պատվաստումը բավական անվտանգ է, բավական արդյունավետ է, առաջարկում է նույնիսկ հղիներին, ցուցված է հղիներին եւ հետևաբար յուրաքանչյուր անձ պատվաստվելով պաշտպանում է ինչպես իրեն, այնպես էլ իր շրջապատը։ Բժշկուհի, իսկ ունեք վիճակագրություն այդ պատվաստվածների շրջանում, որքանով է այդ գրիպի հավանականությունը առավել նվազել, գրիպով վարակվելու հավանականությունը։ Այս դեպքում մի քիչ բարդ է ասելը, որովհետև յուրաքանչյուր անձ, ով որ հիվանդանում է սուր շնչառական վարակով, ոչ միշտ է դիմում բժշկի, ոչ միշտ են անում լաբորատոր հետազոտություն եւ փաստում, որ այստեղ գրիպ է, թե այլ սուր շնչառական վարակ։ Հետևաբար ասել, որ պատվաստվածներից ինչքանը հիվանդացան, այդպիսի վիճակագրություն չի վարվում։ Սակայն կա փաստ, որ անձը իր օրինակով է տեսնում, ինքը պատվաստվելով ինչքանով է հիվանդանում, նույնիսկ եթե հիվանդանա, ինչքանով է ծանր տանում կամ թեթև տանում, որովհետև գրիպի պատվաստումների հիմնական նպատակը ոչ թե գրիպի վիրուսի շրջանառության ընդհատումն է կամ կանխարգելումը, այլ ծանր դեպքերի կանխարգելումն է գրիպով պայմանավորված եւ մահվան դեպքերի կանխարգելումն է։ Ինչու ենք հենց պատվաստում ռիսկի խմբերին, որովհետև հենց այս խմբերում է առավել շատ ծանր դեպքեր գրանցվում, մահացության դեպքեր գրանցվում, հոսպիտալացման բարձր ցուցանիշ ունենում եւ հետեւաբար գրիպի պատվաստումներով նվազեցնում են, կանխարգելում են հենց ծանր ձևերի առաջացումը։ Բժշկուհի եւ նաեւ մարզերում կա հնարավորություն, որպեսզի նաեւ մարզի բնակիչները կարողանան պատվաստվել եւ ըստ էության ապահովագրվել ծանր դեպքերով գրիպով վարակվելու հնարավորությունից։ Իհարկե, բոլոր բժշկական կազմակերպությունները, որոնք կատարում են պատվաստումներ, այսինքն պատվաստումներ իրականացնելու գործունեություն են անում, ապահովված են սեզոնային գրիպի դեմ պատվաստանյութով, անկախ նրանից, որ մարզում են գտնվում, Երևանում, թե մարզում, թե հեռավոր սահմանամերձ գյուղում, բոլոր բժշկական կազմակերպությունները, որոնք իրականացնում են պատվաստումներ, ապահովված են գրիպի պատվաստանյութով։ Բայց որպեսզի հնարավորինս առավել հասանելիություն ապահովի բնակչության համար, գրիպի պատվաստումները հնարավոր է ստանալ անկախ ձեր բժշկական կազմակերպությունում հաշվառման փաստից, այսինքն մարզի բնակիչը կարող է, եթե գտնվում է Երևանում եւ հարմար է պատվաստվել Երևանում, կարող է դիմել ցանկացած բժշկական կազմակերպություն, ցանկացած պոլիկլինիկա եւ պատվաստվել առանց որևէ խնդրի, նույն էլ Երևանի բնակիչը կարող է, եթե գտնվում է մարզում, դիմել եւ պատվաստվել։ Պատվաստումների հասանելիություն ունեն նաեւ ոչ ՀՀ քաղաքացիներ, այսինքն համահավասար հասանելիություն ունեն ինչպես պատվաստվել ինչպես ՀՀ քաղաքացիները, այնպես էլ քաղաքացիություն չունեցող անձինք, հետեւաբար այս առումով էլ նույնպես հնարավորինս հեշտացվել է գործընթացը եւ մաքսիմալ հասանելիություն է ապահովել։ Բացի դրանից, եթե անձը ունի հենաշարժական խնդիրներ, այսինքն ունի շարժունակության խնդիր, այդ դեպքում կարող է դիմել պոլիկլինիկա եւ համապատասխան արդեն շարժական պատվաստումային խմբերը մոտենան տվյալ անձին պատվաստելու, այսինքն բոլոր գործիքները կիրառվել են հնարավորինս հասանելի դարձնելու պատվաստումային գործընթացը։ Իսկ ունեք վիճակագրություն օրական քանի պատվաստումներ են իրականացվում այս պահին։ Իհարկե, ամեն օրվա կտրվածքով գործընթացը դիտարկվում է։ Այո,
Այո, պարբերաբար աճում էր, ունեցել ենք մոտ ժամանակահատված, որ օրական մոտ 5000-ից ավել պատվաստում է իրականացվել ամբողջ հանրապետությունում։ Կարող է նաև լինել նույնիսկ որոշակի նվազմամիտումներ, հետո նորից էլի բարելավել գործընթացը, կախված է նաև եւ եղանակային պայմաններից, եւ բնակչության ակտիվ տեղաշարժերից, եւ բուժաշխատողների ընդհանուր ներգրավվածությունից, ինչպես նաեւ տարբեր, այսպես ասած, խողովակներով բնակչությանը տվյալ տեղեկատվությունը հասանելի դարձնելուց։ Հուսանք, որ մեր հաղորդման շրջանակում եւս մեր հետևորդները կհետևեն եւ օր առաջ կգնան եւ կպատվաստվեն, որպեսզի ծանր դեպքերով վարակվելու հավանականությունից զերծ մնան։ Ես շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ այսչափ կարեւոր թեմայի շուրջ մասնագիտական դիտարկումների համար։ Ես էլ եմ շնորհակալ, շնորհակալություն հրավերի եւ այս հարցը լուսաբանելու համար։ Շնորհակալ եմ։